հայոց բանակի, 34 տարեկան է։ Կազմավորման հիմքերում եք եղել, այս բանակի համար էիք այն ժամանակ պայքարում։ Լավ, բերեք, ոչ բանակ է, մանիպուլյացիա անենք, ոչ էլ դեռացեք, հետագան հետո կերևա։ Բայց այսօր մեր գերխնդիրն մեր բանակի կայացման, մեր համախմբման ժողովրդի ամենակարևոր մեր գերխնդիրը դա է։ Ուրիշ մենք խնդիր չունենք։ Ընթացքում կերևա։ Ձեզ գոհացնում է այդ կայացումը։ Հարցը դա է, պարոն Միքայելյան։ Լավ, մենակ դու աստղով չես լսում եմ։ Պատասխանեք, իմ գործընկերները լսում են։ Ես կարամ գնամ։ Հարցը, պարոն Միքայելյան, Այդ պայմանավորված է, մենակ դու ես հարց տալու, խնդրեմ։ Խնդրեմ, հարցը կարելի Դե լսում եմ, լսում եմ։ Պարոն Միքայելյան, ծառայությունում 1.5 տարի դարձել է, ձեր կարծիքով ինչ հետևանքներ կարող է ունենալ, ինչպիսին կլինի ազդեցությունը դրա բանակի վրա։ Ոչ մի հետևանք չի կարող, դա որպես պաշտպանողական բանակ արդեն ոչ մի հետևանք չունենա, պլյուս դրան այսօր գիտեք մեծ թվաքանակով զորավարժություններ է թվում, այս տարի չեմ ուզում լավ ասեմ քանի հազար հոգի լրացնում է։ Եվ ընթացքում մենք կամաց-կամաց պիտի անցնենք պրոֆեսիոնալ բանակի, պլյուս դրան սահմանապահ զորքերը, որ կանգնած են, կանգնելու են, և այսօր կանգնած են ամբողջ սահմանի երկայնքով։ Նաև այս պահին քննարկվում է գումարով բանակից ազատվելու նախագիծ, այդ մասին։ Դե դա էլ այս քննարկվում է, դա ինչ չի հետաքրքրում։ Ինչու՞։ Ի վերջո Չի քննարկումներ են, որ հետաքրքրում ինձ հիմա, որովհետև քննարկում է, լուրջ բան չի դա։ Բայց որպես Մի բանակի մարդ ձեզ համար կարևոր չէ՞։ Օրինակ քիչ առաջ պատգամավորները նշում էին, որ ամեն դեպքում տղաները գոնե 6 ամիս պետք է անցնեն ծառայություն, հետո իրենք կորոշեն արժի շարունակել, թե չարժի։ Որ Դուք դարձան որպես պատգամավոր կպատասխանեմ ձեր հարցին։ Ոչ որպես պատգամավոր, որ այլ մարդ, ով բանակի Լսեք, այսօր կազմավորման ակունքներում է ես էլ կանգնած եղել եւ շատ լավ տիրապետում է։ Այսօր այդ քննարկումները որ գնում է, ժամանակի մեջ քննարկվել է, որ ինչն է օգուտ, ինչն է վնաս բանակին։ Այսօր ես այնպես հպանցիկ չեմ կարող այդ հարցին պատասխանել, որտեղ այդ հարցի մեջ ես այդպես խորացած չեմ։ Իսկ ես տարբեր պետությունների բան եմ ուսումնասիրել, որ մարդիկ այդ մեն 6 ամիս են ծառայում իրաց ցանկությամբ։ Ծառայում են կամ իրենց տան ընտանեկան բանում մարդիկ կան, որ սովորել են, իրանք հայտ են ներկայացնում, որ ուզում են ծառայեն բանակում։ Դա ընթացքում կերևա, ես եմ այդ հարցին չեմ ուզում պատասխանել։ Շնորհակալություն։ Դուք համարում եք, որ հիմա բանակը կազմաքանդվում է կամ Ոչ, ոնց կարամ համարեմ։ Ես բանակի մոտ կանգնած եմ, մենք դիրքերում կանգնած ենք, բանակը ոնց կարա կազմաքանդվի։ Նախ չթողեք շնորհավորեմ մեր ժողովրդին, հայոց բանակին, մեր ծառայող հայ կանաց, այսօր դիրքերում կանգնած թե երկրապահին, թե հայ զինվորին, շնորհավորում եմ բոլորի բանակի կազմավորման 34-ամյակի կապակցությամբ եւ խաղաղություն մեր երկրին, տղերքին էլ բարի ծառայություն։ Պարոն Միքայելյան, եւ վերջին հարցը։ Դուք ամենաշատն եք լինում սահմանին, տեսնում զինվորներին, բարոյահոգեբանական վիճակը տղաների մոտ Շատ ինչպես բարձր։ է։ 44 օրերն էլ էր բարձր։ Այնպես չի, որ մեր զինվորը, մենք չեմ ուզում միշտ ասեմ, բայց մենք միշտ հայ ձեռքով ենք պարտվել։ Հայ ազգը միշտ պարտվել է հայ ազգի ձեռքով։ Պատմություն ուսումնասիրեք, կիմանաք։ Էդի բարդ խնդիր է, քննություն է, դու պարզվի։ Այսօր մոտ 30, լսեք մի րոպե։ Բա հայի ձեռքով էլ է։ Վազգենին ազգային ժողովում գնդակարին, սպարապետին մեր։ Վերցրեք Մխիթար սպարապետի գլուխ կդրած թաղած այն։ Նկատում եք վատ ղեկավարություն հայի ձեռքով։ Դուք մի տարեք քաղաքականություն։ Վատ ղեկավարություն եղել է նախորդ իշխանությունների ժամանակ։ Եթե մեր թշնամին 20 տարի զենք ու զինամթերք էր անում ժամանակակից, այդ ում գլխին պիտի թափեր։ Մեր գլխին, չէ՞, բա մեր իշխանությունները ինչ են անում։ Եթե իրանք էլ գիտեն, որ ոչ մի հարց չի կարա բանակցային փուլով լուծվի։ Նիկոլ Փաշինյանը այսօր էր մեղադրում էր, Ես իմ գործն անում եմ խելոք, հանգիստ, ծառայում եմ Հայաստանի Հանրապետության 38 տարի արդեն։ 29 տարեկանից զենք եմ վերցրել, մինչև հիմա ես բանակից դուրս։ Մեղավոր թե տեղի Մեղավոր չենք փնտրում։ Ինչ։ Փաշինյանը գցում է ՀԱՊԿ-ի վրա, ՀԱՊԿ-ն մեղավոր, դուք ասում եք հայի ձեռքով ա եղել հիմա։ Դե դուք չեք գիտե, որ պատմություն ուսումնասիրեք, որ միշտ ելել է դավաճանություն, միշտ ելել է ինչ որ մեր այն վերելքի ժամանակ մեր պետության, մեր ժողովրդի Մեկի խփել են, այն ժամանակ դե բնականա պետություն չենք ունեցել, անհատի վրա է բոլորը ձևավորվել։ Եվ այդ անհատին վերացրել են, ոնց որ սպարապետին վերացրին, ոնց որ Մխիթարյան սպարապետին, ուր է թամ։ Էն էս մարդկանց են թույն է, որ էլի հայի միջնորդությամբ։ Ես հո չեմ ասում հայ ազգը է։ Բայց այն ժամանակ դուք էլ ասացիք պետականություն չենք ունեցել, հիմա ունեինք, արդյոք այդ ամեն ինչը հենց պետության կողմից չպետք է։ Այսօր պետականություն ունենք, թող է գնանք խաղաղության։ Հերիք է, Ժողովուրդ ջան, դուք հեսա Եռաբլուրում ենք կանգնած, տեսաք ինչ կատարվավ 44 օրյա պատերազմում։ Մենք պետք է պատրաստ լինենք մեր պետական սահմանները պահելուն ու նորմալ ձևով պահում է արտաքին քաղաքացիներ հոյակապ անցում է գնում է։ Դրա համար երեք չբզբզենք էլի։ Պարոն Միքայելյան, հունվարի 27-ը զոհերի հիշատակի օր սահմանվեց։ Երեկ դուք եկել էիք Եռաբլուր։ Երեկ ես բոլոր մարզերում երանգել է, որ բոլոր գնան հուշարձաններ ունենք մարզերում, ես Հրազդանի հուշարձանում եմ եղել։ Եվ եթե առավել որ դե մի որորն էլ ասնին, մեկը մի պատճառաբանություն պիտի բռնեիք։